Հողորդնյալին իմ էր Իսուս Քրիստոս է, ամեն։ Փառք Տիրոջ իր ողորմության համար, փառք Տիրոջ է սուրվա համար, սիրելի եղբայրներ, քույրեր, շնորհակալ եմ Տիրոջից, որ ինձ էլ ողորմություն արեց, որ այսօր ձեր մեջ ներկա լինեմ, փառք Տիրոջ է ես բանի համար, միասին երգենք, փառաբանենք, աղոթենք մեր Տեր Իսուս Քրիստոսին, լսենք իր խոսքը և ձգտենք կատարելու այն ինչ որ ինքը ասում է։ Հոգևոր կյանքի աճի մասին կուզեմ խոսեմ, որ երբեմն մենք ամեն բան գցում ենք Աստծո վրա և մենք ջանք քիչ ենք անում։ Չգիտեմ ովքեր կայինք կիրակի օրը ավետման տոնին այստեղ բոլորդ ներկա էին։ Երկու բան, որ իմ սրտին եղավ այդ օրը, ես գնացի եւ շատ աղոթ քարեցի։ Առաջինն այն էր, երբ որ Համլետ եղբայրն ասեց, որ մենք տիրամոր նման կրում ենք մեր մեջ Աստծուն։ Եվ ինչպես ենք մեր մեջ կրող Աստծուն մենք արտահայտում, դրսևորում իրեն մեր միջից, ինչպես է Աստված երևում մարդկանց։ Եվ երբ որ պատմվեց Եղիսաբեթ Հովանես Մկրտչի մոր հանդիպումը տիրամոր հետ, տեսանք, թե ինչպես այդ դեպքը կատարվեց, այդ երևույթը լցվեց, Սուրբ Հոգուներ գործությունը եղավ Եղիսաբեթի մեջ, թե ես Եղիսաբեթը ցնծած և թե իր մեջի գտնվող երեխան Հովանես Մկրտիչը։ Եվ ես մտածում էի, Տեր Աստված, դու մեզ էլ ես ասում, որ այն օրից, երբ որ մենք Հիսուս Քրիստոսին հավատացինք, այն օրից, երբ որ մենք վերստին ծնվեցինք, մկրտվեցինք, Սուրբ Հոգին եկավ մեր մեջ, Աստված եկավ մեր մեջ, և ինչպես ենք մենք դրսևորում մեր կյանքը։ Եթե հիշում եք այդ երեք կարևորագույն բաները մեր կյանքի, մեր մտածողությունը, մեր խոսքը և մեր արարմունքը, վարմունքը, և ես սկսեցի քննել իմ կյանքը, տեսա, որ բաներ կա, որ չի համապատասխանում Աստծո ուզածին և Աստծո չափանիշներին։ Եվ այդ օրը հիշեցի նաև մեր եղբոր Իջևանի եղբոր վկայությունը, տեսիլքը, որ տեսել էր տիրամոր այդ սենյակներն էր տեսել և կարդացել էր հետընթաց բառը։ Հիշում եք, ասեց հետընթաց կարդացի մեծ տառերով։ Եվ ես սկսեցի աղոթք անել, ես քանի օր այդ բանով աղոթք եմ անում, ասում եմ, Տեր Աստված, իմ կյանքում առաջընթաց է, թե հետընթաց է։ Եվ որոշ բաներ Տերը ցույց տվեց, որ հետընթաց է, և համընդհանուր ցույց տվեց բաներ, որ իր խոսքով իհարկե և աղոթքի միջոցով, որ մենք այսօր կարող ենք քննել, ահա ծաղկազարդն էլ մոտենում է, և Տիրոջը խնդրենք, որպեսզի ինչպես ինքը տաճարը մաքրեց, մեր ներսն էլ մաքրի, մեր սիրտը մաքրի, սիրելիներ, մեր մտածողությունը մաքրի, և մեր մեջ թողնի այն, ինչ որ իրեն անհրաժեշտ է։ Եվ մենք գործենք, խոսենք, մտածենք այն, ինչ որ Տերն է ուզում։ Թող Աստված մեզ օրհնի։ Եվ այս բաները, որ այսպես գրի առա որոշ կետեր, թե ինչ հետընթացներ կան և ինչպես մենք պետք է առաջընթաց ապրենք, կուզեմ այսօր միասին մենք խոկանք, մտածենք Աստծո ողորմությամբ, իր առջև այսպես լսենք մեր հոգու ականջները, խնդրենք, որ Աստված իր ողորմությունով մեզ բացվելու շնորհ տա, լսենք իր ձայնը։ Կուզեմ Փիլիպեցիներին ուղված ուղերձից կարդամ և այդ կետերը, որ այս օրերին Պողոս առաքյալը ասում է, երրորդ գլխի 12 տնից պիտի կարդամ, հանուն հոր և որդվո և հոգուին սրբու, ամեն, ոչ թե արդեն հասել եմ և ոչ թե արդեն կատարյալ եմ, այլ հետամուտ եմ, որ ձեռք բերեմ այն, ինչի համար Քրիստոս Հիսուսի կողմից ներգրավվեցի։ Եղբայրներ, ես չեմ համարում, թե ես արդեն հասել եմ, բայց այս մի բանն անում եմ, որ հետևում մնացածները մոռացած, առջևիմ եղածներին եմ ձգտում, դեպի նպատակակետն եմ վազում Հիսուս Քրիստոսով Աստծո բարձր կոչման մրցանակի համար։ Եկեք մենք էլ, որ կատարյալ ենք, ուզում լինել, այսպես մտածենք, և եթե որև է բանում այլ ձևով մտածեք, Աստված դա էլ ձեզ կհայտնի։ Պողոս առաքյալի կյանքի մեջ
գիտեք, մինչև Պողոս առաքյալ դառնալը տարբեր բաների մեջ ինքը դրսևորում էր իրեն որպես աստվածաբան, որպես աստծո մարդ, որպես տաճարի ուսուցիչ եւ տարբեր բաների մեջ ինքը շատ առաջնային էր, բայց երբ որ Քրիստոսի հետ հանդիպեց, տեսավ շատ բաներ, որ ինքը իր կյանքում առաջնային է համարել, առաջնային չեն, երկրորդական են, եւ շատ բաներ, որ ինքը կարեւորագույն է համարել, աղբ համարեց հետին մի բան, եւ ինքը նպատակ դրեց իր կյանքի մեջ անպայման հասնել մի տեղ, որտեղ Աստված է, եւ դա երկինքն է, այնտեղ, որ Աստված մեր հոգիների փրկության համար, մեր փրկության համար իր որդուն ուղարկեց, որպեսզի խաչվի, թաղվի եւ երրորդ օրը հարություն առնի, եւ ով որ հավատա նրան, հավիտենական կյանք ունենա եւ գնա այնտեղ, որտեղ Աստված է, որովհետեւ Հիսուս Քրիստոս ասում է, ես Հայր ասում եմ, ես կուզեմ, որ նրանք ինձ հավատացողները լինել այնտեղ, որտեղ որ ես ու դու ենք։ Փառք Տիրոջը իր սքանչելի է խոստումի համար, եւ Փառք Տիրոջը, որ մեզ շնոր է տալիս, ողորմում է մեզ, օգնում է մեզ, որպեսզի մենք հասկանանք իրեն, ճանաչենք իրեն, իր սերը լցվենք իրենով եւ ունենանք կարեւորագույն մի բան՝ ձգտում։ Քարոզիչ սկզբից ասացի, որ երբեմն մենք բաներ կակցում ենք միայն Աստծո վրա, սակայն մեր ջանքը շատ կարևոր է։ Պողոս առաքյալը ջանք էր անում, ճիք էր անում, ձգտում էր։ Այս ձգտումը շատ կարևոր է, սիրելիներ։ Եթե այս ձգտումը մենք կորցնում ենք հոգևոր կյանքի ընթացքում, ապա մենք հետընթաց ենք ապրում։ Հիմա մենք եկեք մի քանի բաներ, որ այսպես դուրս են բերել Աստծո խոսքով այս օրերին, ավետման տորինց միջև հիմա, միասին մի քանի բաներ կաշխատեմ, պատճառներ, որոնք հետընթացի պատճառ են լինում մեր հոգևոր կյանքի, տեսնում ենք երբեմն հետ ենք գնում, տեսնում ենք երբեմն աշխարի այդ փոթորիկներին, աշխարի քամիներին չենք կարողանում դիմադրել, հետ ենք գնում, ի՞նչն է դրա պատճառը, ինչու ենք թուլանում, ինչու ենք տկարանում։ Առաջին մեծագույն պատճառներից մեկը հետընթացի կամ պարտություն, ասենք այս հետընթացը, պարտություն հետևյալն է, որ մենք Աստծո խոսքը ամեն օր չենք կարդում եւ չենք սնվում Աստծո խոսքից այնպես, ինչպես որ Աստված է փափագում մենք իր խոսքով սնվենք։ Առաջին դարում քրիստոնյաները գործկառակելոցում գրված է, սիրելիներ, թե ինչպես հավաքվում էին եւ ամեն օր քննում էին Աստծո խոսքը, ամեն օր քննում էին, կարդում էին, սերտում էին, յուրացնում էին, սնվում էին, եւ Աստծո խոսքը հաց է, Աստծո խոսքը անխարդախ կաթ է, որ շատ կարեւոր է մեր հոգեւոր աճի համար։ Եվ ես ասեցի, Տեր Աստված, խնդրում եմ ինձ ներես, որ երբեմն քիչ-քիչ եմ կարդում, կիսատ-պռատ եմ կարդում, ներիր, ողորմիր ինձ եւ օգնիր ինձ, որպեսզի ես քո իմաստությամբ ամեն օր սնվեմ քո խոսքով, որ չթուլանամ ու հետ չգնամ, այլ որ սնվեմ եւ առաջ գնամ։ Եվ Տերը օգնում է, սիրելիներ։ Տերը հենց տեսնում է, մենք ուզում ենք մի բան անել, ինքը անպայման օգնում է, միշտ հիշենք սա։ Հենց տեսնում է, չենք ուզում, ինքը սպասում է, սպասում է, մինչև դու ուզես, բայց մի օր էլ կարող է չսպասի։ Ուրեմն մեր ուզելը շատ կարևոր է, մեր ցանկանալը շատ կարևոր է։ Երկրորդ պատճառը, որ կարող է հետընթաց լինել, հետևյալն է, որ Աստծո խոսքը կարող ենք կարդալ, բայց ձայնը չլսել, էլի հետընթաց է։ Աստված մեզ բաներ է ասում, երբ որ մենք խոսքը կարդում ենք, եւ մենք գիտենք շատ ժամանակ, մեր մտքի մեջ գիտենք, բայց հիշենք այն օրը, մեր Համլետ եղբայրն ասեց, որ մտքից պիտի սիրտ գա, որպեսի վերածվի գործողության։ Ես գիտեմ, աղոթելը լավ բան է, Աստված ասում է, իմ կամքը կատարելը լավ բան է, բարի գործելը Աստծո կամքով է, ես գիտեմ, բայց սրտիս մեջ, երբ որ այդ ձայնը տեղ չի գրավում, երբ որ չեմ լսում, գործողության չի փոխվում, Հիսուսը ինձ ասում է, ինչու ես Տեր կոչում ինձ, բայց իմ ասասները չես անում։ Թող Աստված ողորմի մեզ, սիրելիներ, եւ իր ձայնը լսելու այս պահքի օրերը ես շնորհակալ եմ Աստծուց, որ մեզ տալիս է եկեղեցու միջոցով, որ մենք քննենք, տեսնենք անկարևորը եւ կարևորը, զատենք իրարից եւ կարևորը ամուր բռնենք ու գործենք։ Հակոբոս առաքյալը ասում է, ոչ միայն Աստծո խոսքը լսեք, կարդացեք, այլև կատարեցեք, երանելի կլինեք այդ ժամանակ։
Տերը թող մեզ այս բանին էլ արժանանի, շնորհտա, մենք էլ ուզենանք դա անենք։ Հիշում եք Սաղմոսի մեջ ասում է, ես փափագում եմ քո կամքը կատարելով Աստված։ Այսինքն ձգտում եմ, որ այն ինչ որ դու ինձ ասում ես, ես անեմ։ Հիշում եք Պետրոս Առաքյալը, երբ որ Հիսուսի ասածը արեց, սկզբից մի քիչ չէր ուզում անի, ասում է Տեր ամբողջ գիշեր ձուկ ենք ուզեցե բռնենք, չի ստացվի։ Բայց ասում է, որ դու ասում ես, ես քո խոսքի համեմատ կանեմ այդ բանը։ Եվ ուր կանը գցում է, եւ առատորեն, ինչքան կարեւոր էր մը խոսքը լսելը եւ իրագործելը։ Թող Տերը մեզ այս բանի մեջ զորացնի եւ առաջնորդի։ Եվ առաջընթաց կունենանք, սիրելիներ։ Մյուս բանը, այս առաջընթացի հետ ընթացի բանն էլ, որ շատ սրտիս այսպես նեղություն եկավ, երբ որ նայում եմ մեր ժողովրդին, այսօր էլ Վանաձորից գալիս էի, նայում եմ ժողովրդին, տրտում, տխուր, տկար, ես ասում եմ Երևանում գոնե մի քիչ տենց կտեսնեմ մի քիչ ավելի աշխույժ լավ վիճակ, դա էլ չեմ տեսնում, եւ տեսնում եմ, որ նաեւ դա մեր մեջ, քրիստոնյաներից մեջ էլ է նաեւ այդ վիճակը, եւ այդ հետընթացն է հենց։ Մենք որ կոչված ենք աղը եւ լույսը լինելու, եթե մենք չենք կարողանում համ տալ եւ լույս լինել, պատկերացնենք արդեն մեր շուրջինների վիճակը, որոնք անհույս են, որոնք անմխիթար են, որոնք Աստված չունեն կամ չեն հավատում, ավելի ծանր կլինի իրենց վիճակը։ Տերը թող մեզ ու մեր ազգին ողորմություն անի։ Երրորդ բանը, սիրելիներ, որ կարող է հետընթացի պատճառ լինել եւ դրանից մենք պիտի ազատագրվենք, այն է, երբ որ մենք Աստծո հետ չենք հաղորդակցվում կամ քիչ ենք հաղորդակցվում աղոթքի միջոցով։ Փառք Աստծո, որ մեր եղբայրակցությունը այսօր այս 24 ժամյա աղոթքը անում է սպահքի օրերին, արել ենք միշտ եւ այսօր ավելի լծվենք այս աղոթքին, թե անհատական եւ թե ընդհանրական։ Շատ կարևոր է երկուսն էլ, թե անհատական քո աղոթքները եւ թե ընդհանրական, այսպես միաբանված, երբ որ գալիս են եղբայրներով, քույրերով, շատ կարևոր է այս բանը, որովհետեւ այստեղ Աստծո ներկայությունն է, այստեղ Աստծո զորությունն ու ներգործությունն է։ Իհարկե անհատապես էլ է այդպես լինում, բայց ընդհանրականի մեջ շատ ներգործող զորություն է կա Աստծո, այնպես որ մենք մեր հաղորդակցությունը, երբ որ դադարեցնում ենք Աստծո հետ, աղոթքի միջոցով, աղոթքի չենք անում կամ չենք անում, այդ ժամանակ մենք սկսում ենք հոգևորապես ոչ թե առաջ անցնել, առաջ գնալ, այլ դառնում ենք մարմնավոր քրիստոնյաներ եւ հետ ենք գնում։ Տերը թող մեզ ողորմություն անի եւ անդադար աղոթք անելու, առանց ձանձրանալու աղոթք անելու մեզ շնորհտա, սիրելիներ։ Եվ Հիսուսը գիտեր, որ այդ բաներում մենք երբեմն պիտի ձանձրանանք, եւ ասում է, առանց ձանձրանալու աղոթք արեք, եւ շատ կարեւոր է, որ հավատքով աղոթք անենք։ Այդ նույն, եթե հիշում եք առաքի վերջում, երբ որ ասում է, առանց ձանձրանալու աղոթք արեք, Հիսուսն ասում է, երբ որ գամ, հավատք կգտնեմ։ Ուրեմն ինչքան կարևոր է մեր աղոթքները առանց ձանձրանալու եւ հավատքով Քրիստոս Հիսուսի վրա եղած մեր աղոթքները։ Ամեն օր անդադար աղոթք անենք առանց ձանձրանալու եւ հավատքով, ու կսկսվի նորից մեր հոգևոր առաջընթացը։ Եվ սկսվել է, փառք Աստծո։ Այո, սիրելիներ, մյուսը շատ կարևոր է այս մեր միաբանությունը, ասեցի, որ եթե մենք միաբանության մեջ չենք գալիս, չենք հաղորդակցում Աստծո զավակների հետ, իրար հետ չենք հաղորդակցում, մենք հետ ենք աճում, եւ Սատանան մեզ կոտրում է, Սատանան մեզ ճնշում է, Սատանան մեզ տարբեր բաների իր թակարդների մեջ է գցում եւ սկսում է ճզմել եւ խլում, փախցնում, գողանում, տանում է մեր ուրախությունը, մեր խաղաղությունը։ Շատ կարևոր է միաբանությունը, մեր սիրելիներ, շատ-շատ կարևոր է։ Նամանավանդ ասում է, երբ որ տեսնում եք չար օրերի այսպես առաջանալը, եւ հիմա մենք տեսնում ենք դա, միատեղ հավաքվելը մի թողեք, ասում է առաքյալը Եբրայցիներին ուղված ուղերձի մեջ։ Այս միաբանության մեջ Աստծո զորությունը շատ մեծ է, սիրելիներ։ Շատ մեր քույրեր, եղբայրներ երբեմն ասում են, որոշել է այդ օրը չգամ, մարմինս տկար էր, հոգնած էր, սերեն էր, բայց ասում է, մի կերպ ասի պիտի գնամ, եւ եկավ, եւ ասում է, բժշկված, թեթեվացած, ազատագրված, ես գնացի Աստծո ժողովրդի միջից, փառք Տիրոջը։
Երբեք մենք չթողնենք միաբան հավաքվելը, երբեք մենք չթողնենք իրար հետ հաղորդակցվելը։ Դա նույնն է, գիտեք ինչ ասում ես, Աստծուն սիրում եմ, եթե ասում ա դուք իրար տեսնում չեք սիրում, Աստծուն ոնց կարող եք սիրել, որը աներևույթ է։ Ուրեմն այդ հաղորդակցությունը նաև սիրո նշան է։ Մենք Աստծուն սիրում ենք, իրար սիրում ենք, դրա համար գալիս ենք միաբանության մեջ, Փառք Տիրոջ է այս ողորմության համար, եւ դա մեր նպաստում է մեր առաջընթացին։ Այո, եւ մյուսը սիրելիներ, որ կա այս մի քիչ, ուրեմն աշխարհասիրությունն է, կամ մեղքերը տարբեր տեսակի, որոնք մեզ մղում են ոչ թե առաջ, այլ հետ։ Աշխարհասիրությունը, ինչ որ կա աշխարհի մեջ, ասում է առաքյալը, բաներ կան աշխարհի մեջ, մենք երբեմն սիրում ենք, բաներ կա մեր հետ քարշ ենք տալիս, մեղքեր կան, որոնք չենք կարողանում հրաժարվել թողնել, սրանք մեզ տանում են հետընթացի, եւ եթե չազատագրվենք, կարող են մեզ ավելի ծանր տեղեր տանել։ Աստված թող մեզ ողորմի, շնորի չեսնի, մենք կարողանանք մեզ դյուրավ պաշարող, հեշտությամբ պաշարող մեղքերը կարենանք մի կողմ գցենք, մենք կարողանանք մեր ծածուկ մեղքերը Աստծուն հայտնել, ինչպես մեր սաղմոսերգուն Դավիթը ասում էր, Տեր Աստված, ծածուկ մեղքերից էլ ինձ մաքրի։ Մենք կարողանանք Աստծուն խնդրել, ասենք, Տեր, ինչպես սաղմոսի մեջ ասում է, ցույց տուր ինձ, Տեր, թե ինչպիսի ճամփաներով եմ գնում, եւ եթե տեսնես, որ ես չար ճամփով եմ գնում, ինձ ուղիր, որպեսի արդարության ճամփով գնամ։ Այսպես մեր մեղքերը տեսնելով, զղջալով, ապաշխարելով սիրելիներ, թողնելով մենք Տիրոջ ետևից գնանք, Տերը թող մեզ ողորմություն անի, եւ այն աշխարից էլ ինչ որ մեր մեջ մնացել է։ Օրինակ, Իսրայել ժողովուրդը դուրս եկավ Եգիպտոսից, բայց Եգիպտոսը իր մտքից դուրս չեկավ։ Բայց մի մարդ կար, որը Եգիպտոսից դուրս էր եկել եւ շատ լավ էլ ապրել էր Եգիպտոսի մեջ, շատ հարուստ էր, գանձեր ուներ, պաշտոն ուներ, Մովսեսը։ Նա երբ որ Եգիպտոսից դուրս եկավ, Եգիպտոսն էլ իր մեջից դուրս եկավ։ Հիմա մենք աշխարից դուրս ենք եկել, բայց երբեմն աշխարը մեր մեջ է։ Թող Աստված մեզ ողորմի, ինձ ողորմի, յուրաքանչյուրից ողորմի, եւ աշխարից ինչ մնացել է, այդ կապերը թող կտրատի, եւ Քրիստոսը թագավորի մեր սրտի մեջ։ Մյուս բանը, որը կարող է հետընթացի պատճառ լինել եւ մեզ ընկճել, մեզ նեղել, մեզ թուլացնել, դա կարող է լինել նախանձը կամ դառնությունը։ Նախանձը կամ դառնությունը, երբ որ մենք թողնում ենք Աստծուն եւ սկսում ենք մեր չորս կողմը նայել, տարբեր բաներ կա աշխարի մեջ, եւ երբեմն մեր միտքը կարող է Սատանան այսպես մտքեր բերել եւ մեզ գցել նախանձի մեջ, տարբեր բաների մեջ, ինչպես դարեր առաջ կատարվեց Ասափի հետ, Սաղմոսը գրել է, հիշում եք, 73 Սաղմոսի մեջ ասում է, Տեր Աստված, ես գիտեմ, որ դու բարի ես Իսրայելի հանդեպ, սրտով մաքուրների հանդեպ, բայց ասում է, ես քիչ էր մնացել, որ հավատքից շեղվեի, քիչ էր մնացել, որ դադարեցնեի իմ հավատքը քո հանդեպ, որովհետև ասում է, ես սկսեցի նայել իմ չորս կողմը, եւ երբ որ սկսեց չորս կողմը նայել, սկսեց բաներ տեսնել եւ համեմատել ինքը իրեն այդ բաների հետ, տեսավ հպարտների հաջողությունը, ամբարիշտների հարստությունը, տեսավ սրանք նույնիսկ մեռնելուս անգամ ցավ չեն զգում, եւ հատացավ ես մարդը, ասում է, եւ քիչ էր մնացել, որ ես հետ կանգնեի։ Այսպես կարող է մեզ հետ լինել, սիրելիներ, եւ սա մեզ հետընթացի է տանում այն դեպքում, երբ որ մենք նայում ենք մեր չորս կողմը եւ համեմատվում ենք եւ նախանձում ենք հպարտներին, անորեններին, որոնք նյութական կարող է չգիտեմ ինչեր ունեն, անգամ ցավ էլ չունեն, ասում է, մեռնելուս անգամ ցավ էլ չունեն։ Երբեք չհամեմատվենք, սիրելիներ, որևէ մեկի հետ, մենք Աստծուն նայենք, եւ Ասափը Փառք Աստծո, որ այս բանը այս Սաղմոսը գրվել է, որովհետեւ շատեր են գնում են այս վիճակի մեջ եւ հետ են քաշվում Աստծուց, Ասափը կարևոր մի քայլ արեց, մտավ սրբարանը, Աստծո հետ հաղորդակցության մեջ մտավ, աղոթք արեց, եւ Աստված իրեն բացահայտեց, թե ինչ է լինելու այդ մարդկանց վիճակը, ում Ասափը նախանձվել էր,
Եվ ասում է, ես տեսա, որ Տեր Աստված դու նրանց սահուն տեղեր ես դրել։ Վարկյանական կարող են կորչել, դժող գնալ։ Եվ ասում է, ես հիմար էի։ Եվ անասունի պես է, այսինքն միտքս չէր գործում, ուրիշ ձևով էր միտքս գործում։ Դրա համար Աստծո խոսքը մեզ ասում է, սիրելիներ, վերին բաները մտածեք։ Հենց սկսում ենք այս աշխարհի բաները մտածել, սկսում ենք հետ ընթաց ապրել, հետ գնալ։ Բայց հենց Աստծո բաներն ենք մտածում, խաղաղություն է գալիս մեր մեջ։ Հիշում եք, Ֆիլիպեցիս թղթի մեջ ասում է Պողոս Առաքյալը, դուք ասում է, մտածեք ազնիվ բաներ, առաքինի բաներ, այն ինչ գովելի է, այն ինչ պատվական է, խնդրենք թող Տերը մեզ այս մտածողությունը շնորհի, իր խոսքի միջոցով, մենք ազնիվ ու լավ բաներ մտածենք, և եթե մենք նայում ենք այդ աշխարհի բաներին, զգուշ լինենք, կարող ասկսենք հետ-հետ գնալը, անկումը կարող է նաև անխուսափելի լինել, Տերը թող մեզ ողորմություն անի, որովհետև Դեմասը այդպիսի վիճակների մեջ հայտնվեց, Աստված թող ինձ էլ յուրաքանչյուրիս էլ ողորմություն անի, և իր միտքը ունենալու շնորհը տա, իր իմաստությունը, վերին իմաստությունը ունենալու յուրաքանչյուրի շնորհ տա։ Եվ այդ դեպքում մենք առաջընթաց կունենանք, սիրելիներ, մյուս բանը, որ կարող է հետընթացի պատճառ լինել, դա նյութական հարստություններն են, որ երբեմն մարդիկ կարող են ունենալ և մոռանալ Աստծուն և մտածել, թե իրենք հավատքի մեջ են կամ չգիտեմ ինչ են, բայց Աստված այլ բան է ասում։ Մենք հիշենք Լավոդիկեի եկեղեցին, երբ որ այդ եկեղեցին նյութապես շատ հարստացավ, ինքը ասեցել, ես բանի կարիք չունեմ, կարծես հնենց է ասում, որ Աստված իրանց հետ լավ է, ամեն ինչ լավ է, բայց այդպես չէր։ Աստված նայում էր այդ եկեղեցուն և ասում էր, ամենախիստ կարիքը դու ունես։ Նրանք ասում էին, մենք այդ եկեղեցին, ասում էր, մենք հարուստ ենք, հարստացանք, որևէ բանի կարիք չունենք։ Աստված ասում է, դու հարուստ չես, թշվառ ես, խեղճ ես, կույր ես և մերկ ես։ Եվ Աստված խորհուրդ է տալիս, որպեսի այս եկեղեցին իրենից գնի յուղ, իրենից գնի զգեստ, որ հարստանա, որ ասում է, ամոթալի մերկությունը ծածկվի։ Ուրեմն նյութապես մարդը կարող է նյութական բարիքներ ունենա առատապես, Փառք Աստծո, թող ունենա, Աբրահամն էլ ուներ, մեր հավատքի հայրը, այդպես հարուստ մարդ էր, բայց նրա սրտի կենտրոնում Աստված էր, սիրելիներ։ Մի այդպիսի հարուստ եկեղեցում մի աղքատ մտավ, և այնպես արեցին, որ այդ աղքեղջ աղքատը դուրս թռավ այդ եկեղեցուց, պես դուրս արեցին, ասին, այստեղ քո տեղը չի, գնաց սկսեց լացել աստիճանների վրա նստած եկեղեցու, հոնգուր-հոնգուր լացա լինում, մի անձնավորություն մոտենում, ասմա ինչ է եղել, է ասմա ինձ ես հարուստ շքեղ եկեղեցուս դուրս արեցին, ասմա ոչինչ, հանգստացի, լավ կլինի ամեն ինչ, մեկ ես լացելնող, ասմա դու, իսկ դու ով ես, ասմա ես Հիսուսն եմ, ինձ էլ են դուրս արել այդ եկեղեցուս։ Նյութական հարստություն ունենալը լավ բան է, սիրելիներ, բայց զգուշ պիտի լինենք, որ դա մեզ հետընթացի չտանի, ինչպես Լավոդիկեին էր տանում, թող Աստված մեզ ողորմի և օգնի, որ թե ունենալուս, թե չունենալուս մենք միշտ գոհանանք Աստծուց։ Մյուս բանը, որ կարճ ասեմ և ավարտենք, նոր կարդացի Պողոս Առաքյալի այս ուղերձը Ֆիլիպեցիներին ուղված, որ ասում է, բաներ կա, ես ասում է, չեմ ուզում հիշեմ, եթե մենք մեղքեր ունենք, սխալներ ունենք, որ արել ենք և անկեղծ դարձի ենք եկել, խոստովանել ենք, կարիք չկա էլ դրանց անդրադառնալը, ձգտենք մաքուր ու սուրբ ապրել Աստծո առջև։ Չարը երբեմն մեզ ուզում է հիշեցնի մեր անցյալի սխալները, մեղքերը, և շատ դեպքերում մենք սկսում ենք հիշել և թուլանում, ընկնում և հետ-հետ ենք գնում։ Բայց Առաքյալը ասում է, հետի բաները թողած առաջ եմ գնում, հետի բաները թողած, իհարկե այնտեղ ինքը շատ բաներ էր թողել, ոչ մի իր սխալները, իր մեղքերը, ասում ես եկեղեցին հալածում էի, ես հայհոյող էի, մի տեղ ասում ես անարգող էի,
բայց ասում եմ շնորհակալ եմ Աստծուց, որ ողորմություն կտա, որովհետև չիմանալով արեցի, շատ բաներ էր թողել, շատ պաշտոններ է ունեցել, բաներ է ունեցել, ամբողջ բաներ, ասում եմ, այդ բաները չեմ էլ ուզում սկիհիշեմ, ինձ համար կարևորը իմ առաջընթացը տեսնում եմ վերին կոչումի նպատակին հասնելը։ Այսինքն ես նպատակը շատ կարևոր է, որ մենք ունենանք սիրելիներ, վերին կոչումին հասնելը։ Մենք երբեմն մեր կյանքի մեջ կլինի, ինչպես մեր սիրելի առաքյալի, Պետրոս առաքյալի հետ եղավ, ընգնենք, վերկենանք, պարտություններ, հաղթանակներ, սխալներ, վերելքներ, անկումներ, այսպես կարող է լինել սիրելիներ, բայց մենք պիտի ընկած չմնանք, մենք պիտի ջանք անենք դուրս գանք ընկած վիճակից, ապաշխարությամբ և Քրիստոսին նայելով, և Տերը մեզ իր ողորմությամբ կառաջնորդի, և մեզ առաջընթացի զորություն կտա, երբ որ տեսնի, որ ես, դու ուզում եմ, և կամ դուք ուզում եք, որ մեր մտածողությունը լինի Աստծո, Աստծո մտածողությունը, որ իմ գործողությունները լինեն Աստծո գործողությունները, որ իմ խոսքերը լինեն Աստծո խոսքերը, Աստված կոգնի, կզորասնի, և մեր ձեռից բռնած ինքը կտանի։ Տերը թող մեզ այս ձգտումը տա, որ մենք, որ կրում ենք մեր մեջ Հիսուս Քրիստոսին, որ մեր մեջ կրում ենք Սուրբ Հոգին, մենք երբեմն տրտմեսնում ենք Սուրբ Հոգուն, նեղացնում ենք մեղա Աստծո, թող Աստված մեզ ների ողորմի, և իր ձայնը լսելու, իր կամքը կատարելու ուժ, զորություն, շնորհտա ամեն մեկիս։ Եվ այստեղից սկսած մեր առաջընթացը թող լինի, որպեսի մեր գործերի, մեր խոսքերի, մեր մտածողության մեջ, մեր կյանքի մեջ դրսևորվի Քրիստոսը և փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Ամեն։